Ինչու այս տարի նախարարությունը առաջին անգամ առանձին անցկացնում քաղաքի այս մրցանակաբաշխումը։ Ուրեմն ասեմ, որ դա շատ ճիշտ որոշում է ոչ թե նրա համար, որ անձամբ իմ կոմից է գնացել, այդ ամբողջ մեր նախարարություն խորհուրդ ենք ստեղծել, այդ խորհուրդը քննարկել ենք, եւ որ այդ ասում են, որ 100 տարի առաջ 10 լավագույններ է տրվել է լրագրողների կողմից, այդպիսի բան չեղե, պետական կառույցը ամիջական աջակցությունը ունեցել է դրա մեջ, բայց մենք այս անգամ որ արել ենք, այդ մեր նախաձեռնությամբ մենք տվել ենք այդ իրավունքը լրատվությունից ստանալու իրենց լրական այսպես կարծիքը, մենք ամփոփելով այդ կարծիքը մենք հայտարարել ենք այդ 10 լավագույնը, այնպես չի որ մենք ինքներս վերցրել ենք ու որոշում ենք ընդունել, որ պետք է սա մի կոեֆիցիենտներ են դրել, կոեֆիցիենտներով առաջնորդվել են եւ ձեր բոլորի տված արդյունքներով մենք ամփոփել ենք այդ։ Հասկանալի է հարցը։ Ես ճիշտ ասած ես անկեղծ այդ թիվը չգիտեմ, բայց աշխատակազմն է զբաղվել, ես անձամբ այդ հարցով լրջությամբ չեմ զբաղվել։ Պարզապես ինձ տեղեկատվություն է տվել աշխատակազմի ղեկավարը, որ այսպես է արվում, ես ինձ ասել եմ, որ նայեք, ինքները դուր ամեն ինչ նորմալ է լինի, ավելորդ խոսակցությունների բանը տեղի չտա։ Բանը խարվաղը ներկայացնեք ասում եմ, ոչ մատել ինչույն պատասխանը։ Հա նախար, այսօր գրել։ Հաղկի նախագային հրավիրել էին թող գար։ Ինչպես։ Հարցրել եք, ախր ինձ եք հարցնում ուրիշ, Ռուբեն Հայրապետյանն էլ է հրավիրված, ինքն է դիներել։ Մենք ընդհանրապես բոլորին հրավիրել ենք։ Պարոն ախար, այսօր մեղադրեցին ձեզ, որ լավագույնների մեջ շախմատիս չկա, լրատվամիջոցներից մեկը, երկու ֆուտբոլիստ։ Մեղադրեցին ինչու՞ն։ Որ շախմատիստներ չեն կանգնարկել։ Չեն կդգրկել տասնյակում։ Հա, լավագույն շախմատիստ։ Ոչ, դուք նորից ես քիչ առաջ բացադրեցի, այդ իմ նախաձեռնությամբ ստեղծվել է այդ կոմիտեն, կազմկոմիտեն, բայց ես այդտեղ անկանոն որտանով կազմկոմիտեն չէ, նախարարություն։ Անունները տվել են ֆեդերացիաները։ Ֆեդերացիաներից է եկել անունները, թե շախմատիստ ինչի չի մտել ու ֆուտբոլիստ ա մտել, այդ ես արդեն Սեր Սարգսյան։ Ինչպես։ Սեր Սարգսյանին պիտի ասեմ։ Չէ, բացարձակ, Սեր Սարգսյան ի՞նչ կապ ունի սրա հետ։ Շախմատիստ։ Նախագույն տասնյակը 13 հոգի կազմեց։ Աս 3 հոգի, ինչի՞ 13 հոգի, 10 հոգի։ Նայեք, որևից է մի տարբերակ պետական կառույցի համար, նախարարության համար անընդունելի է։ Անընդունելի, սա ասում եմ, իմացեք։ Ու սրանից հետո բացարձակապես պետք է լինի նախարարության նախաձեռնությամբ էս ամեն ինչը։ Բայց ֆեդերացիաների կարծիքը ու լրատվության կարծիքը հաշվի առնելով, ուղղակի մենք բան ենք անում, կոորդինացնում ենք այդ ամեն ինչը։ Երկու տարվա մասով, ասենք այս տարի ամփոփման մեջ իմ ելույթի մեջ լսեցի, որ բավականին հաջողություններ ունեցել ենք։ Ես կուզենայի, որ մյուս տարի մենք կրկնապատկենք։ Դե, երևի բոլորս կենտանի կլինենք, որ նորից կհավաքվենք, նորից կզրուցենք։ Ես կուզենամ իսկապես, որ կրկնապատկվի, ինչ չէ նաև եռապատկվի, դա իմ ցանկությունն է։ Ու ամեն ինչ պետք է նախարարությունը անի, որ մեր աշխարհի չեմպիոնների թիվը, որ այս տարի 2-ն էին, դրանք լինեն 4-ը կամ 6-ը։ Եվ լիարժեք մենք դրա հնարավորությունը ունենք, որ մենք կարողանանք մի տարվա մեջ 6 աշխարհի չեմպիոն դառնալ։ Միջոցները կբավարարեն պետական։ Պետական միջոցները, ճիշտ ասած, ես եթե հիշում եք, ազգային ժողովում էլ եմ այդ հարցը բարձրացրել, որևիցե մի բան չի ավելացել, ցավոք սրտի, բայց մենք բացի մեր կառավարության կողմից տված միջոցներից մենք ուրիշ ձագներ ենք ման գալիս, որ մենք կարողանանք մեր լավագույն մարզիկներին գոնե իմ լոզուն է տարին 12 ամիս հավաքների մեջ պահել, որով մարզիկը, ես որպես մարդ, որ այդ ճանապարհը անցել եմ, եթե ինքը մշտապես ինքը հավաքների մեջ չի, ուսումնամարզական հավաքների, ինքը չի կարող։ Մենք որ անում ենք, ասենք, տարվա կտրվածքով 4-5 անգամ տունը գալիս մի ամիս, այդ մարզիկը զերոյանում նորից գնում է հավաքների,
Այսինքն դա ի՞նչ է նշանակում։ Հավաքից գալիս հետո մի ամիս ինքիր ընտանիքի շրջապատի ընկերների, մտերիմների հետ, հետո ինքը թույլատրած զերոյականով գնում է նորից հավաքների։ Դրա համար մենք պատուննանք այնքան հնարավորություն, որ այդ մարզիկին, ես պրոֆեսիոնալ մարզիկի մասն եմ ասում, որ ինքը մշտապես լինի հավաքականի կազմում, այսինքն ուսումնամարզական հավաքի։ Դա իմ օրինակից եմ ասում։ Ես 4 օրից ավել տուն չեմ եկել ժողովուրդ։ Շուրջ 20 տարի։ Այդ միջոցները կգտնեք։ Դե գնում եմ գտնեմ էլի։ Գալի ես։ Շնորհակալ եմ պարոն նախարար։ Ձեռնության համար սպորտի նախարարությունը պետք է իր կարծիքով ինքը կարգավորվա։ Ես շնորհակալ եմ, որ դուք կբռնում եք մոդելում այս հարցին։ Եթե գալի հարց կամ ձեր կարծիքով կամ մարդիկ, որոնք 11-ից դուրս են մնացել ու ձեր նախաձեռնությամբ ցանկանում եք ինքը դիարկել։ Այո, ես անկեղծ ասած, որ այստեղ շեշտվել շախմատից, ես կուզենայի անպայման 1-2 շախմատից, բայց տասնյակը, դա տասնյակ էլի, դա 20-յակ չի, որ մենք կարողանանք բոլորին ներգրավենք։ Այդ իհարկե շատ մարզիկներ կան, որոնց ես կուզենայի, որ տեսնեի տասնյակը, բայց ցավոք սրտի, այդտեղ մի ստացվեց այդպես, ոնց որ ստացվեց։